alındı bir de diğerlerin açısından. İnsanlar biraz tecrübeler var ya, artan tedavim ve mazgı ince olabildiğim hislerin sesimin peynişe katarım ve hiç beraberimin kesin tadarım. Tecrübeler de sesmeli ve aynı şekilde çıkırtmalı. Ramal Boroşeti ve Fosel Es Zeva Çapo. Bir de kima Facebook'un darbe kartıysa hem şu aslında esasım Mikaelyan'a pek ki mandata Wilden'i aslında pek ki Heterik Harvatov ent Martas Pabgamavur'a ha Pabgamavur koçvatı Wilden'i ես չգիտեմ այդ ամեն ինչը տեղի ունենա թե չէ, որովհետև իմ ակնկալիքները այդ մասով առանձնապես շատ չեն, որովհետև որպեսի դա տեղի չունենա, այսինքն որպեսի լիներ իրավիճակ, երբ այդպիսի բան գործած մարդի պատրաստ լինեին իրենց մանդատները վայելնեին, նախ իրենք այդպիսի բան չէին անում, բայց հիմա ստացվել է, կանեն թե չէ կախված է մեկ բանի, այդ մեկ բանը հեղինակությունն է, գիտեք հեղինակությունները լինում են ոչ միայն հաղային, նաև լինում են քաղաքական հեղինակություններ. Հիմա դուք պատկերացնում եք արդյոք, որ լինի մի իրավիճակ, մի խորհրդարանում, որտեղ նստած է վարչապետը և վարչապետի ուժից ինչ-որ մեկը այնտեղ տեղում ֆիզիկական սպառնալիքներ է ուղում մեկ այլ պատգամավորի, հետո հարվածում, հետո այդ նույն վարչապետի ուժին պատկանող խմբակցությունից մյուսը գալիս է այդ պատգամավորին մեջքից է հարվածում, դուք պատկերացնում եք այս իրավիճակը, կարող է արդյոք, կարող ենք համարել, որ այդ երկու պատգամավորները հարգում են վարչապետին, որ իրենց այդպիսի պահվածք են թույլ տալիս, ես կարծում եմ այդպիսի իրավիճակ չի կարող լինել, դու չես կարող հարգել քո ազգային ժողովի նախագահին, հարգել քո երկրի վարչապետին, ով կարծես ցենտեր նստած է, բայց այդպիսի պահված ցուցաբերել։ Մենք երկրում ունենք և սոցիալական ճգնաժամ, և քաղաքական ճգնաժամ, բայց ես կարծում եմ, որ այս ճգնաժամերի մեծ մասը ազանցյալ է երկրում տիրող բարոյական և հեղինակության ճգնաժամին, մենք ունենք հեղինակության ճգնաժամ, մենք ունենք մի ազգային ժողովի նախագահ, ում ներկայությամբ, ում նիստը վարելով այսպիսի բան կարող է տեղի ունենալ, բայց հլը ոչ ինչ կարող է տեղի ունենալ հիմա դեպքականը պատահի, կարող է հետո դա մնալ անհետևանք և կրկնվել, և ինքը հետեղ ոչ ինչ չի կարող անել, և ինքը նույնիսկ են մարդը չի, այսինքն սա մենակ ազգային ժողովի նախագահի մասին չեմ ասում, սա վարչապետին էլ է վերաբերում, ինքը նույնիսկ են մարդը չի, ով այդ պատգամավորներին կարգի կհրավիրի, կասի ես դուք ոնց եք ձեզ պահում, կասի Սասուն Միքայելյան, ես դու թազա շմայս ես դարձել գլխներին, գիտեք հեղափոխությունից հետո մենք տեսանք, հա, կոկի հարգելի ձևով գնացին, շմայսի տունը խուզարկեցին, Առաքել Մովսիսյանը այդ ամեն ինչը արձանագրեց, որ շատ այսպես կոկիկ դա տեղի ունեցավ, հա, այստեղ վերաբերմունքի փոփոխություն եղավ, ինքը առաջ բռնարար էր, հետո դարձավ արդեն այդպես օրենքը հարգող բան, Սասուն Միքայելյան, մենք ախր շփվել ենք, ես էս երկից ճանաչում եմ, այդ ֆերմը իհարկե ես տեսել եմ, որ դուք կարող եք ձեզ այդպես պահված թույլ տալ, բայց որ դա այդքան կծաղկի, այդ վիճակի կհասնի, այդ ես չէի մտածում, բայց այդ էլ է նորմալ, ինչի է նորմալ, որովհետև եթե ինքը մի բան կարա իրան թույլ տա, մի այլանդակություն կարա թույլ տա, ուրեմն նա իրան դա թույլ կտա, այդ փող զսպումը, հակակշռումը դա մենակ քաղաքական գաղափար չի, դա նաև այսպես ներիշխանական բան է, որ մարդ իրան զսպած գա այն ժամանակ, երբ որ ինչ-որ մի միջավայրում պետք է իրան զսպի, մենք ունենք երկրում քաղաքական հեղինակությունների ճգնաժամ, մենք ունենք երկրում մի իրավիճակ, երբ որ պատգամավորը մեկ այլ պատգամավորի խառը իրավիճակում թիկունքից հարվածում է, եթե ես ճիշտ եմ հասկացել, թե ով է այդ պատգամավորը, եթե չեմ սխալվում, կադրում երևում է եղել, հեսա շուտով իր անունը կշրջանառվի, այսպես իրտ, գրագետ, ինչ-որ սենց բան մարդու տպավորություն է էլի թողնում, ինչ ասեմ, շատ բաներ չասեմ, հա իրա մասին,
Գալիս է մարդը թիկունքից խփում է։ Դա նորմալ է, ժողովուրդ ջան, դա նորմալ է, որովհետև ինքը երբ որ պետք է կրվեր ու դիմացից կրվեր երևի իր փոքր ժամանակ։ Երևի չգիտեմ ինչ է, ինչ-որ դժբախտ բան է իր այդ տեղի ունեցել։ Եվ ինքը հիմա տենց է հանում իր պատկերացումները։ Ինքը այնքան է թշնամանքով լցված, որ գալիս է թիկունքից է խփում, հասկանում ես։ Հետո ով են, դա ասեց, հա, ոչ մեկ էլ այդպես չի խփել, հա։ Մեր, գիտեք, մեր ազգային ժողովի այս իրավիճակը շատ ուղիղ համեմատական է այն մարդկանց բարքագծի հետ, ովքեր այնտեղ գտնվում են։ Բաբկեն Թունյանը, ում ելույթից էս ամեն ինչ սկսեց, ասա ով որ սենց ասում, կապ չունի, ի՞նչ է ասում, կան մարդիկ, ովքեր Facebook-ում դա գրել են, ես անձամբ տեսել եմ, ասա ով որ սենց ասում, նա կամ սրիկայ է, կամ տականք է, պարզա որ ամեն մարդ կարա դա իր վրա վերցնի։ Բայց նա ֆիքսենք հետեւյալը, եթե մենք հավաքենք վերջին երկու տարիների թոփ տասնյակ հիմարությունները դուրս տրված, կներեք բառերից համար, իրավիճակին համարժեքին, էլի թոփ տասնյակ հիմարությունները դուրս տրված, կարող է Բաբկեն Թունյանը դրա մեջ մտնի, իր հետ էլ մտնեն ևս մի ահագին իր խմբակցության մյուս գործընկերները, հետո նոր ուրիշ ուժերի ներկայացուցիչներ։ Եվ ոչ մեկ դրա մասին Բաբկենին չի ասում, Բաբկենին ոչ մեկ չի ասում, որ գիտես ինչ, դու չես ուզեցել դրաս դառնաս պատգամավոր, որ երկրի համար ինչ-որ բան, դու ուզեցել ես դառնաս իշխանական պատգամավոր, և դու դարձել ես իշխանական պատգամավոր, և դու այնքան ամբարտավան ես, այնպես մի չես համարում ես, որ դու պրոֆեսիոնալ ես, ժողովրդի քվեով հայտնաս, պարզա չէ, որ Բաբկեն Թունյանին երևի իր հարևանը այդպես ընտրել է, որտեղ Փաշինյաններ վարչապետի թեկնածելի, պարզա չէ, պարզա չէ, որ որևէ այլ իրավիճակում Բաբկեն Թունյանը այդքան ձայն չի հավաքել, ու պարզա չէ, որ Բաբկեն Թունյանը եւ իր շատ ու շատ գործընկերներ պատգամավոր չեն դառնա եւ չեն դառնալու, եթե չլինի Փաշինյանի հեղինակությունը։ Այդ սա պարզա, եւ հիմա ինքը ասում է, ով չի աս, ով այդպես է ասում, նա կամ սրիկա է, կամ տականք է, բայց նորմալ է, օրինակ այդ բարերը օգտագործելը, ես միշտ կաշկանդվել եմ, դա պետք չի օգտագործել եթերով, այդ մարդը գնում ազգային ժողովի ամբիոնից է ասում, ինչի, որովհետև ինքը այդ ամբիոնում հայտնվել է օդից, ինքը չի մտածել, ինքը չի պայքարել, ինքը ինչ-որ գործունեություն է ծավալել, հետո օդից իրան առաջարկել են, ասել են, Բաբկեն ջան, մեր ավտոբուսում, մեր ազգային ժողով գնացող ավտոբուսում, տեղ կա, արի նստի, ինքն էլ պասաժիր է, կներեք բառից համար, ինքը ինստուրուին գնացող ինչ-որ բան չի, և ինքը դա իրան թույլ է տալիս, ասում Միքայելի Միքայելյանի մասին, ես շատ չեմ ուզում ծավալվել, գիտեք, ամենամեծ պրոբլեմը ես միշտ այդպես եմ համարել, կարող է ես ինչ-որ տեղ ծավալվել եմ, որ ռազմական հեղինակությունները դարձել են քաղաքական գործիչներ, ռազմական ոլորտում մոտեցումները այլ են, դա շատ բնական է, բայց երբ իրանք դառնում են քաղաքական գործիչներ, խնդիր է առաջանում, Մանվել Գրիգորյանին միշտ համարել են մարդիկ հերոսներ, հետո ինքը դարձել է պատգամավոր, ընտրվել է պատգամավոր, արել է գործողություններ, որոնք ամբողջությամբ սենց փոխել են իր նկատմամբ վերաբերմունքը, և շատ ու շատ այդպիսի դրվագներ, այսինքն ով ուղղակի ռազմական գործիչ է, ով քաղաքականությամբ չի զբաղվում, ինքը ունի միանշանակ դրական ընկալում, ով նաև զբաղվում է քաղաքականությամբ, ինքը ունի բացական ընկալում։ Հիմա Սասուն Միքայելյանը, պարզա չէ, որ ինքը առաքել Մովսիսյանին որևէ լավ բանով չի տարբերում, ոչ մի լավ բանով, ես ելքում երբ ծանոթացել եմ Սասուն Միքայելյանի հետ, այսինքն ինքը ասել են, չէ, ես տեսնում եմ, չեմ ասում, ինչով են ապրում, ոնց են այդ իրանց գումարները ձեռք բերել, ես գիտեմ, որ Էդմոն Մարությանը իր ապրուստը ապահովում է իր աշխատանքով, իր աշխատավարձով, ես երբ իմ մոտ այդ հարցը առաջանում է, բա Սասուն Միքայելյանը դա ոնց է, ինձ ասում են, չէ, կողքից գալիս են, ինչ ունի, է Սերժնա տվել, է Սենա տվել, է Նենա տվել, և հետևաբար ժողովուրդ ջան, իմ ակնկալիքները, որ Սասուն Միքայելյանը մի առանձնապես տարբերվում առաքել Մովսիսյանից, որ հիմա Facebook-ում ցենց տարածում են, որ բանա նոր առաքել Մովսիսյան, չէ, ոչ, նա հին առաքել Մովսիսյան, ուստի այս առումով ամեն ինչ ֆիքսենք, և այդ ամենաթողության մթնոլորտը, որում իրան պահվածքը ցուցաբերել է առաքել Մովսիսյանը, նույն մթնոլորտում դա ցուցաբերում է Սասուն Միքայելյանը, որովհետև իր համար, իր բերևում
հեղինակություն, քաղաքական հեղինակություն չկա ազգային ժողովի նախագահի մասին։ Չեմ խոսում բանի վարչապետի մասին, որ այսինքն դուք ինքներդ եք տեսնում։ Այսինքն Ալեն Սիմոնյանի դեպքից հետո պետք է ինչ-որ մեկը լիներ, ով կհրավիրեր բոլոր կողմերին եւ ասեր ժողովուրդ ջան, լարվածությունը պետք է թույլատնել։ Այդ մարդը պետք է լիներ մի գրամ հեղինակություն ունեցող մարդ երկու կողմերում կամ գոնե առնվազն իր կողմում, ասերը տենց պրովոկացիաների մի տրվեր։ Ես ինձ քաղաքական կյանքը շատ երկար չի, հա, ես քաղաքապետ արով եմ, ասել գիտեք, ես տեսել եմ ոնց են Տարոն Մարխայանի հորը անվանարկում շատ վատ ձևով, եւ ես տեսել եմ, թե նա ինքը իրան ոնց է սխտել, ու իրա թիմակիցներին ոնց է զսպել, որովհետեւ հասկացել է, որ այդ մեզ կռվի ոչ մեկին դրական բան չինելու։ Ժողովուրդ ջան, դուք միշտ Փաշինյանը, Միրզոյանը, մյուս իշխանականները միշտ ծաղրել եք, նույնիսկ Տարոն Մարտարի նախին իշխանությունների շատերին, նրանց, ասենք ինչ գիտեմ, ինտելեկտուալ դրսևորումների առումով։ Ես ուզում եմ ասեմ, որ դուք չեք հասկանում նույնիսկ այնքանը, ինչքանը հասկանում էր այդ իրավիճակում նախին իշխանության ներկայացուցիչը։ Եվ հետևաբար դեզնից ակնկալիքը պետք է լինել մենակ այն ժամանակ, երբ որ դուք դեզ հստված պայեք, բայց քանի որ դուք դարձել եք իշխանության ներկայացուցիչներ, դուք մարդել կծեցեք կմնաք անպատիժ, դուք հանցանքել կգործեք կմնաք անպատիժ, դուք ազգային ժողովում դեզ կպահեք, չեմ ուզում ուրիշ վատ բառեր ասեմ, հա, ոնց որ պահում եք այդքանը բավարարա, եւ դուք կմնաք անպատիժ, կդնեք դուք ձեր մանդատը, թե չեք դնի, դա մեր գնահատականը չի, դա ժողովրդի գնահատականը չի, դա ձեր ազգային ժողովի նախագահի եւ ձեր վարչապետի գնահատականն է։ Ունեն իրանք արդյոք այդքան հեղինակություն, որ տիրապետեն իրավիճակին, ունեն իրանք արդյոք այնքան հեղինակություն, որ կարողանան ձեզ զսպել եւ ձեզ բերել թափշյա, ոչ բռնի ժողովրդական դրսևորումների մեջ։ Տեսնենք ունեն, թե չունեն։ Այսինքն այն անբարոյականը, որ գալիս է թիկունքից, հարվածում է այդպես, չեմ ուզում ուրիշ բառեր ասեմ։ Իրանից ի՞նչ եք դուք ակնկալում։ Իրա գործընկերները, դուք հասկանում եք, դա այն մարդն է, որ դա պատահական ստացված բան չի, հա, նա գալիս է մի տուննավոր մեջքից խփում է, ինքը ցույց է տալի իրա դեմքը, ինքը ցույց է տալի իրա խմբակցության դեմքը, ինքը ցույց է տալի, որ ինքը Սասուն Միքայելյանը, Արադ Միրզոյանը, Փաշինյանը, իրանք բոլորը այսպես մի ուժ են, մի միավորում են, եւ իրար համարժեք, եւ իրար համարժեք, եւ դրա համար ես ակնկալիք չունեմ, մի քանի անգամ ցիտել եմ դա Վանո Սիրադեվյանի խոսքերը այդ վիպակից, որ ջադաների ժամանակն է, սա էլ կգա կանցնի, երբ կանցնի ես չգիտեմ, ես համբերություն այդքան ունեմ, իմ տարիքը ներում է, ես կսպասեմ, եվ այն ժամանակ տեսնենք, թե այս մարդիկ ովքեր ամբարտավան հելնում ելույթներ են ունենում, հետո էլ չգիտեմ մեծ-մեծ խոսում են բան, տեսնենք հետո իրանց բարդագիտը ոնց է լինելու։ Ժողովուրդ ջան, այս իշխանություններն են, որ եկան եւ ռևանշիստական, հիմա տեսեք հանրապետականներին են, չի ասում ռևանշիստներ, ուզում են, որ նրանք նախնի իշխանություն են եղել, հիմա էլ չկան, մտածում պիտի գա ռևանշ, այդ ռևանշը այդ տեսքով չկա, այդ տեսքով չի էլ լինելու, բայց հիմա դուք եք ռևանշիստներ, այս իշխանություններն են ռևանշիստները։ Ես չեմ ուզում ռուսերեն այդ բառը օգտագործել, ինքը շատ ավելի համապատասխան կլինի այս իրավիճակին, բայց դուք չլինելով նախորդ իշխանություն, ձեր մեջ այնքան ատելություն եք կուտակած եղել բոլորի նկատմամբ այս իրավիճակում, որ դուք պետքա դա դրսևորեք ինչ-որ կերպ, եւ այդ դրսևորումը բխում է ազգային ժողովում այս վերաբերմունքից։ Կդնեն մանդատը, չեն դնի, էական չի, հասկանում եք, երբ որ մի հատ իրավիճակ է ստեղծվում, երբ որ Ալեն Սիմոնյանը եւ իր նախկին կուսակիցը վեճի մեջ են բռնվում, նախորդ կուսակցի դեմքը Արյուն Լվիկ վիճակում է, Ալեն Սիմոնյանը գլուխը սփռնոց բան, դրանից հետո քրեական գործը գնում է, թեքվում է դեպի այն կողմ, որ պետքա դատեն բանին, էլի, այդ իրադարձին կուսակցին, ում դեմքը Արյուն Լվա է։ Նորմալ է, իսկ ով էր ակնկալում, որ տենց չպիտի լինեց, կա այն մարդիկ, որ ակնկալում էին, այդ նոր Հայաստան, բան, այդ նորը նայած տեղ է, որտեղ նոր, նայած տեղ,
Yerevan himnad ramha verşeres nüngüzeres. Ayın et korupçion dırsevolumları vurum. Kayın nang modifikasyonu seyin. Voç mek çi asel, yev voç mek çi asun, te korupçion pet kaliner nüyün zevi. Չէ ժողովուրդը, դեր միլիոնանոց, միլիոնների հասող պարտեվավճարները, դա մի քիչ ուրիշ պատմություն է, դրա մասին հետո կխոսենք։ Իսկ ձեր պավածքը, ձեր բարդագիծը, այդ ամբարտավան բարդագիծը, այդ ձեր Facebook-յան fake-երով, բաներով, դա ձեր բարոյական նկարագիրն է։ Ամեն անգամ, երբ դուք մեր վրա սուտ ինչ-որ ամբարոյական տեսանյութ եք պատրաստում, դա ձեր բարոյական նկարագիրն է, որովհետև դա արվում է ձեր ուղղորդմամբ, ձեր փողերով, ձեր գրպանի օլիգարխների փողերով, այդ դա տենց է։ Հիմա դուք ուղղակի ցույց տվեցիք, որ նաև վարքագծային առումով դուք այդպիսին եք, հա, դուք այդպես շիշը վերցնում եք, հեսա կտա 18 հայերը, դուք եք եկել, այդ բանակցությունները ելքի ժամանակ սկսել, և դուք այն մարդն եք, ով ունեիք հեղինակություն, որովհետև Վանաձորյան կռիվներից հետո Փաշինյանը ինքը չէր կարող դա արել, այդ դուք եք դա արել։ Հիմա դուք դրա երեսներ չունեք, հիմա դուք ոչ մի բանի երեսը չունեք։ Մենք ունենք ամենակարևորը, որից բխում է մնացած ամեն ինչը, իշխանության, հեղինակության ճգնաժամ, դա թերյական հեղինակությունը չի, դա թաղային հեղինակությունը չի, դա սովորական, քաղաքական հեղինակության ճգնաժամն է։ Եվ դա երբ կհանգուցալու, ես չգիտեմ, բայց դուք չեք փոխվելու, կդնենք մանդատը, չեք դնի, ես չգիտեմ, բայց ես գիտեմ, որ գյադաների ժամանակը ավարտվելու է ձեր հեռանալով, և ես ազգային ժողովում չեմ, որ կարողանամ ամբյոնից իմ պատասխանները հղել, դրա համար որոշեցի այս ձևաչափով։ Լավ մնացեք, էլի ալինելու ազգային ժողովում էլ ալինելու, փողոցում էլ ալինելու, ուր կհասնի չգիտեմ, էլի ալինելու, չզարմանա, սա է նոր Հայաստանը, սա է Փաշինյանի և իր խմբի նոր Հայաստանը, մնացածը տեսնենք ոնց կլինի, և ես դա մնացածը։